Հայոց հարգելի դիտողներ, մեր Մգրտչյանի անունը ծանոթ է Պողոնտակ աշխարի մեջ, հայ աշխարի մեջ եւ նաեւ ոչ հայ աշխարի օդար ժողովուրդների մոտ, ավելի քան 80 ֆիլմերու մեջ մեծ եւ փոքր թերեր, գլխավոր թերեր ստանձնած է Հայաստանի եւ Սպիրկի Փեմերու Զարտը, որպես կատակերգակ թերասան, որպես նաեւ լուրջ թերասան, նաեւ ամերիկյան մամուլի մեջ լայն արձական կտած են իր քովասանքները, որպես իսկական համաշխարհային չափանիշով կատակերգակ. Եվ իր մասին բնականաբար ամեն մարդ գիտե դերգությունը դեսած են եւ վայելած են իր արվեստը, իր դաղանդը։ Ուրեմն Լոս Անջելես հրավիրված էր Վահակն Մշակութային Միության կողմը հյուրը խաղերու համար, եւ մենք ուզեցինք օգտվել այս առիթին եւ հարցազրույց ունենալ մեր շատ սիրելի մեհերին հետ, առավելապես անշուշտ Հայաստանի ներկա վիճակի մասին, առավելապես ժառանգելով արվեստի թատերական ուրեմն ցանկի մասին։ Սիրելի մեհեր, քիչ Հայաստանը դժվար վիճակի մեջ է, ճգնաժամային օրեր գաբրի, ամառ, ծմեր, միշտ դժվարությունները շատ են, բայց ես տակավին նոր վերադարձա Հայաստան եւ գիտեսե որ թատերական, երաժշտական աշխուժ կյանք ալկա, երաժշտական քունը, ասենք թատերական կյանքի մասին ինչ կրնասեն, թատերական կյանքի ինչ վիճակի մեջ է, խումբեր կան, պետական հովանավորություն կա, ինչ պիեստեր ներկայացնում է ժողովուրդը կամ խումբերը։ Ուրեմն այսպես, սկզբից անակնկալի չընկացանգած, ոչինչ չընկացանգած, անկախ ցուրտեն, լույսեն, շրջափակումեն Ղարաբաղյան այս օրերին, անկախ այդ բոլոր ժիվարություններից, ես կարծում եմ, որ թատրոնը, ազգային թատրոնը եւ առասարակ ազգը դարը վերջանում է, եւ ինքը արդեն տեղատվություն, մակընթացություն, տեղատվություն, անցման շրջան էր։ Պապազը մեռել է, չէ՞, Պապազյան, բանը մեռել է, Հրաչյան, Վերջին Մետաքսյան, այսպես, Մեդնիկյանն էլ լավ, գեղեցիկ, լավ, հրաշալի հանդիսականը, եւ գիժ Խելար Եբրաքսին, որը որ թուրները կկոտրեր թատրոնի, օպերայի, մյուսի, պետք է մտներ նայեր, եւ ծի, անոնքա մերերը, այսինքն իրեն հանդիսականն էլ է գնացել։ Հիմա այնպիսի շրջան է, որ արդեն նորը կուկա, նոր պիտի կան, երեխաները կան, երիտասարդները կան, արդեն կամաց-կամաց կերևան։ Ուրեմն անկախ դրանից, այս բոլոր պատմություններից, պատճառը դա չէ։ Պատճառը իմ կարծիքով նա է, որ անցման շրջանը մեր սերունդը, արդեն մեր սերունդը ցել են գնում։ Այսպես հիմա նորերը կգան, հիմա կան երիտասարդներ ըստ որում ոչ պետական հովանավորությամբ բյուջետային, ոչ 12-13 թատրոններ կան հիմա, որոնք ինքնուրույն արդեն սկսում են մեջ լավ բաներ են անում, արդեն այնտեղ մի տեսակ խմորվում է արդեն։ Բան ինչպես որ պետք է լիներ, եթե չլիներ ցուրտը, շրջափակումը կամ Ղարաբաղյան պատերազմը։ Պետական ոև է հովանավորում, ոև է թատերախումբի թատրոնները, ես մտածում էի, որ պետք է այսպես արդեն թողնեմ, որ արդեն իմիջանոց շատ բաներ արդեն ընկնում է տեղը, ընկնում է տեղը, այսպես ըստ կարողության մարդը արդեն կամաց-կամաց բան է, արդեն կողմնակի բաներ չունի, որովհետև եթե այն աշխարհը, որ հիմա փլուզվեց, այն աշխարհը բան էր, ավելի շատ մարդու համար էր, գիտես, որ 80% մարդկության բանը հասարակ միջին մարդու, միջին մարդու մասին է խոսքը, և բանը ծրի բանգարան, ծրի բժշկություն, ծրի բան շատ ձեռնտու էր, շատ, բայց տաղանդավոր մարդու տեղ չէր, որովհետև քզնել պետք էր, մարդու մի քարտուղար պետք էր լար, պրոֆսայուզի, պրոֆմիության բան պիտի լար, չէ, և կշահեր, իրենք էին որոշում նրանց հարցը, իսկ տաղանդավոր մարդը անհաշտ էր, թողնում էր, գնում էր, կամ երգրից, կամ փողոցներ ընկնում, և այլն,
այստեղ չէ, այսպես չէ լինել, ինչպես այստեղ, որ հենց տաղանդավորը դա փող արժե, եւ երեխայից սկսած մեծ են ու խլեն իր ցերքին։ Այնպես որ հիմա արդեն կարծես թե ամեն ինչ կլինի տեղը, հիմա տեղը կլինի։ Մազեմ, դու թադերախումբնես ինքդ, կարծեմ թադերախումբնես, չէ՞։ Այո, այո։ Ինչ թադերախումբի անունը ինչ է, ինչպես կֆինանսավորվի եւ ով ներգացում դվեր է, ինչ է կա։ Թադերախումբը այսպես է, նախ ինչի համար է թատրոն, ինչ եմ ուզում անել, ինչ եմ անում եւ ինչպես եմ անում, հա՞։ Այս երեք հարցը կախարդական հարցը տամ։ Ուրեմն ինչ եմ անում, հանկարծ ես մտածա, որ վերջի 20 տարում Ադժիմյան բան, որ գնացին բան, այսպես սկսվեց արտաքուս մակիաժ դատումը, ինչու բազմի մաստ բաներ, դերասանը ինքը, որը կապն էր ժողովրդի եւ թատ ներկայացման մեջ, կապը դերասանը արդեն կամաց-կամաց երկրորդ պլան քշվեց, իսկ մեր թատրոնը եղել է դերասանական թատրոն, Փափազյա, մյուս անհատների, այսպես ավելի շատ, քան թե կոլեկտիվ, եւ եղել է շրջան, որ կոլեկտիվ հրաշալի ներկայացումներ ենք տվել։ Եվ սկսեցին մոգորնած բաներ, բազմիմաստ բաներ, այսինքն ցիգեցի, որ հանդիսականը ինքը թեմա դրե։ Կուզեսե, այս փշիրը կախված է հոս, կուզեսե բույ դտվավոր, ես ինչ գիտեմ, բեղը չի կպցրել, փակցրել, մակյաս չներ, կուզեսե, կուզեսե, կամչնա ասե, թե ինչ է, անգրագ էտ կլլա։ Այսպես թողնում են հանդիսականը, փոխանակն են, իսկ նելի շատ դժվար է, պարս բաները շատ դժվար են նելը։ Եվ ես արդեն դերասանի համար միշտ խուճապ առաջացավ, եվ ես դրեցի Ադժիմյանի անունը, որ դերասան սիրող էր, ըստ որում ոչ թե դերասան, որը որ բան գներ, գիտես, օթոգ ուզեր, կոչում ուզեր, բաներ գներ, այ արտիստ։ Երբ որ Գյումրի այսօրվա թատրոնը դարձավ Ադժիմյանի անվան, որ արժեր, ես անունից հրաժարվեցի, դրեցի Ադժիմյանի սիրած արտիստի կենացը, այսինքն Փափազյան, մյուսը, որը միտքը, հոգսը, ամբողջովը ցայտ աղբյուրի ջուր խմելիս կամ բանով քայլելիս փողոցին, միտքը իրեն նոր տերն է կամ այսօրվա իրիգունը խաղացվելիք տեր է, ուրիշ բան չասկներ, արտիստ, արտիստ կնալը, մադուցողը, կոշկակարը, արտիստ, դու օրինակ արտիստ ես, հաղորդավարներով մեջ։ Հա, կանի մտերեր խաղացել։ Հաղորդավար չես, չէ, այդպես չէ, մարդ արտիստ է լինում, մարդ, բոլորովին բան։ Այսպես, ով արտիստական կոչվի, այսինքն մարդ արտիստ բազմակողմանի, չսպարող բան փոկելու, չիդես մի բաներով մտքեր ու չունեցող, այդպեսի, և բազմակողմանի, կոմիկ, տրագիկ, բան, հիմա մենք թատրոնը 4 հոգի ենք, 5 հոգի ենք, դա շատ դժվարությամբ ենք, բանը չեն դիման, որը ես պիեսը բեմադրես, բա մյուսը ինչ բեմադրես, ինքը ազատ մնա, ինչու մնա, այդպես պետական թատրոններում կան հիմա, 10 հոգի խաղում են, 30 հոգի պարապ բան կնեն, հասկանում ես, այդ էլ չի դիմանա, ես գիտեմ, կհասկանամ, այսինքն փոփոխությունը նույնիսկ ծեղը կդի հարկ, բազմի մաստ, երիտասարդ, բան այսպես, եւ այդ արտիստական թատրոնը ես ուրեմն ստեղծեցի, շենք, բան այսպես, 88 թվականին շրջում ենք գյուղերը, քիչ փողեր ու բանը, բայց 20,000 ասենք կսենք փոխանցենք, և այդպես կրցանք շենքը վերանորոգել, որը վերցրել էի ես, 5 գրողների միության շենքն է, մարմարյա այդ բանով, աստիճաններով, շատ լավ գեղեցիկ փոքր թատրոն է, բազկաթորվով, փողկաբով թատրոն ուզեմ։ Այնպես որ որ փողոցի վրա է ստանդարտ Շամյան հրապարակի հին շրջսովետի սպանդարյան ուղիղ կբաց սև շենքն է երկարգել հնությունների պահպանության։ Մի խոսքով, ես Փարիզում, երբ որ թատր Ֆոնտեն խաղում էի Բաղդասար Աղբարը, հանգած հայտնվեց ոգևորված Անրի Վերնոյը, տունեստանք քեզի ես պիտի տամ, Մասսեր Պանյոլի լավամ դը բուլանժեր, այսի հացագործին կինը, ացթուխի կինը, բերեցի կարտացի Հայաստան, Թոպչյանը թարգմանեց, 37, Մասսել, բարբար, և եկ այստեղ,
Ինչու ես այդպես խոսում բան արևելահայերին դեսա որ աման այն չէ ուրեմն բարբարը լենինականի բարբար չէ շատ է հասցել ճիշտ ոչ ոչ սերը տանում են իրեն եւ հացը փչանում է կուզես եմ մի վիրավորեմ մարդուն չոս կողման երեղած խոդերը կչորնան Եվ ոս սերը տանում են հացը պճանում է և կաղաք ամբողջ, բանը կմաչը հողիվը պաղցնում է։ Այդ, ուրեմն, ինչ խոսք պետք է ունի արել մդահերեն պապազի շանթի լեզուն։ Եվ հիմա պոետիկ, մի գեղեցիկ, Եվ արել հայերեն ուրնակ ասում եմ ենտեղ, ասում է, եպ դուք խորամանքներ էդ, արել արել, դուք ինչպես խորամանքներ ձեզ ապահովելու համար, նույնիսկ Հիսուսին խաչել եք խաչից, բայց հիմա արել դա հայերենով, գրագանով, տեսեք ինչ ես ասում, եպ դուք խորամանքներ էդ, ինգզինգնիտ ապահովելու համար նույնիսկ Հիսուսը կամած եք, խաչին, խաչել եք, խաչին չել եք, եվ դասել եմ մի պոետիկ, եղեցիկ մերկացում այնքան, որ վրանսական դեսպանույն տանինք պարիս պետական հյուրախաղեր, ոչ թե այսպես որ կուկան Այսպես պետական հիմա պիտի հեստանք, այդ պեսը մենք խաղացինք, խաղացել ենք մինչև մի 20 անգամ, 21 անգամ Երևանում, բայց 45 անգամ խաղացինք Բերութ 7 օրեն ավել չես գնաց, 19 Բերութ, 25 թե ինչքանը, բան, Սիրիա էլի Բերութ. Նահանգա բետը եգավ և եգավ հովանավորող, այսինքն տամոժնին, այսինքն ոթոները, ճանապարները, պաները, պոլորը, պաներավ, կապեցին, հակցրին սիրիական տրոշով և մեր երագույնով շորը հակցրին, ես պանը, այսպես, այդպես դուրսս խաղացին ենք ավելի շատ։ Իսկ հիմա նոր ձրակիներ ունենք։ Նոր ունենք, հիմա ես վաղոս ուզում ենք անել, բայց միշտ ընթատվել է խումբի տերջ ձևակերպած, հիմա արդեն պայմանագրով եմ արել։ Ասորտին իմենտը մեծ է, Հայաստանին, ամեն են լավ տերասանին, կմջարեմ, կուկակ խաղա, ֆիլմի նման, վերջիք երտա, բայց եթե լավ է լավ թե չեմ մնակսը, այսինքն երիտասարդ բան եսպես։ Ինչ ծրակեր ունենք, ինչի վրա աշխատում եք։ Այս շանթի, որովհետև իմ կարծիքով, եթե ոչ ամենալավ, լավ, պիեսներից մեկն է, պիեսներից չէ, բանն է, հինաստվածներն է, հինաստվածներից կվախլա մարդիկ, մի քիչ բան է ինքը, սիմվոլիկ բան ունի մեջ է, դրա համար վախլնակ բան ունի, չասկացող դառնալի, բայց սա ավելի թատերական է, Շեքսպիրյան, ռեալ և արդիական. Ժամանակակից միտքա մեջ է։ Այո, այնտեղ գահի կրիվեն թվում, բայց այդպես չէ, այդտեղ մեծ անատոլի պետություն, ամուր պետություն, ստեղծել այն ինչ-որ մենք հիմա պարը։ Եվ հայ Կայսրը Գուրգենը, Օհան Գուրգենը, չմշկիկը, նա է ուզում ստեղծել արդեն հեթանոսի պես, սպանելով, տղամարդպես սիրելով, այսպես ատելով և այլ, և այլ, և այլ, և գահը լոգում է, և դիտարնա ստեղծի իր անատոլին։ Այս է։ Այս կանի գսենք անցումային հեղավ մեր խոսակստյունն ալ բերագանություն և այլն և այլն, որպես մարդ, որպես Հայաստանցի մարդ, որպես հայ մարդ, որպես նաև արվեստակետ ինչու չէ, բայց որպես մարդ առավելապար, Հայաստանի ներկա վիճակը ինչպես կդեսնես, ինչ կբարձվի առջևը, ժողովրդի հոգեվիճակը, դամ լավատեսություն կա, հորետեսություն կա, անդարբերություն կա, որպես հոն ապրող, փնագող, առօրյա հոգսերով մտահոգվող, ինչ կարելի ասել։ Գիտեք, ես բոլորը հիմա վատ է վիճակը, վատ, մարդիկ լրիվ շաղված ենք ասում է, պան է աղաց են այսպես, բայց դրա պատճարը կարծում եմ, որ կանդելն է,
İskander Petçer. Kolhozep diye şey stop kanı. Mi morteko verle, mi kohtsir banele, mekenanele, valilik traktore, kombaynele banan, mi kohtsir, mi dar, mi ban. Çerçedek, ima aşkatek, vorovedev sahmanadrutyan meç ka. Lenin'i el, Hitler'i el, Lincoln'i el, hoge gyugatsun, bana ömensin. Sadece çi yargats. Kuyude 69'ı, 7 tane aşkadır. Hima gırnaz, arni soğuk, gırnağım. Du gırnaz çeyim, gırnağ eskane im, meçiz sınundu milyon çıga. Uy gınakov aşkadır, du el gınayende, yapı ban gınır. Bac hangi iş çeğav? Kandan guriş yaşkar bir isarkenk, Bolşevik gibi man pan gıstasvi. Kandan guriş yaşkar gısarkenk, paner gısarkenk, evet ahmuki yet paneri meç, sırt parap, ulan pani meç. Եվ ժողովուրդը մի այնպիսի հարված ստացավ, որ հիմա շատերը ես տեսել եմ, ես իմիջալուց մերա, ես պանի ժամանակ, երկու ռոպեյուկես մերա ես, ես ընդեղ էի, չնաշխարիկ մի բան էր, մու պաղաքշանք, եպիսի բան չկա, համպույր, որ կհամպուրվին, կպանքնեն, երաշտություն, անոտ է այդ բաները, այնքան գեղեցիկ էր բան, երբ որ հանեցին, Hamlet Tamazyan, Tavandavur, Şat Tavandavur bir evvela bu şey. Yıpır Hamlet'sin, Mikhailan İnstitutu Kanazikovne, Korzarani, Marail olur. Paduan ne olur? Nayetsi, Kımdalik Sega olur. Hayır, ben bana sensin, Türk'e pange ne? Hatsa yer guarvitsun gram, hep pange, sens pange. Gidiz, vaklalım pange, teyin şu ay, kan pangeler martik. Բայց իսկապես այդ հարվածից է, քանդելուց է երբ բոլորը։ Այո։ Ո՞ր պետք չէր։ Հիմա վիճակը լավ չէ, օգնություններ կան, այստեղ էլ լսեցի։ Այստեղից օգնություն ուղարկում են, դարբերդարբեր դեղերից, այո։ Բայց ոչինչ չեմ։ Ես օգնությունը մտածել եմ մի բան, որը որ եղան ես մոտ ասել եմ ես դա այդ ինչ բան է։ Burada yetsaker, yapar 82'sin yesek, 82'sin lisesi bu yerlere, uremen espesi bir bana narel, o bir merazin, çalı giderec, ayrınlıkın davacanı. Bir ay poğul var ki, molura gibi. Bir ay var ki, o İsrail. İsrail. Ay, küs ban. Ben çalı geçen kırna, çıdınak. Ես մտածեցի ուրիշ բան, որովհետև ես տուներ եղել եմ, տուները, մեր հայրենագիտությունների տուները, մեր Պերուցի, եւ այլն, Եգիպտահայ, բան, Արևելահայ, Երևան, Լեննական, տուներ եղել եմ, տեսել եմ, թե ինչպես, նայ ինչ լավն է Ամերիկան, ինչ լավ է գեղեցիկը, նայ ինչ ճիշտ կա, ինչ չէր կա, ամման տաքսը մորցա Ամերիկայից, տաքսը. Բայց եղել եմ մի տուն, որ դա գանգատվեցի, որ Ամերիկան հրաշք է, բայց կրիշկա չկա, կրիշկա գիտես ո՞ն է, որ պահածուն էր, բան էր կսարքեն ու բան գնել, իսկ իրեն առաջի հարկը խանութ կա, որտեղ ամեն ինչ կա, եվ այժմ գիտես, բայց այնտեղից սովորել է, կրիշկա չկա, ուրեմն ես մտածեցի, թե այդ տաքսը ինչպես Ամերիկային կուտան, չէ՞ օգնություն ուզում։ Այդ տաքսը ինչպես անեմ Ամերիկային կուտան, թող տան, որ ես հայ եմ։ Ինչպես գիտես, հիմա պիտի ասես ինչ քաղ պիտի տան, ինչպես։ 5 հոգի ընտանիքը և ավելը 1 դոլար ամսական, 4 հոգին 2 դոլար, 3 հոգին 3 դոլար, 2 հոգին 4 դոլար, 1 դոլարը 1 հոգին էլ միջին աշխատավարձը 1500, չէ, մի բան կլա։ Թող չուտը եղբար, 5 դոլարը թող տա, պատկերացում մոլորակի հայերը, այդպես տալիս են, տաքս, անունը, Տիգրան մեզ կտնեք, ինչ կտնեք, տնեք։ Հաշալի բան է։ Հիմա բան է, անշուշտ, որոշ սկսվում է հիմա։ Ես չգիտեմ, հիմա ինձ թվում է բան է։ Մեկն էլ ասես, թե ասում Ֆրանսա հայերը գուտան երիտասարդները, արդեն լրի հայերը չեն գիտեր, ասես գուտան, որտեղ օրլի պայթեցնող տղային, որ ծմախ զին, ինքը հայերեն չգիտեր, այս բանը չէ, այս որ հիմա այս նստած է, բանդարված է իմ ծմախ, մյուսը, հետո չեմ գիտեր, ինչ եղավ, ես դադին եմ եղել,
Ես ինքը բան էր ֆրանսերեն գխոսի, բացազա չգիտեր հայրը։ Բայց մեր չի խոսքը, երբ որ ինձմա երարցին, ինչ կուզես։ Չի հարցնում, ամուսնանալ կուզես, խալի կուզես, հերոստացուց կուզես, ինչ կուզես։ Ես կուզեղ ող, իմ միջև կյանքի վերջ, որ մեր ապրիմ, կուզեղ ող, բանդի մեջ հայկական դպրոց բացեք ինձի։ Ինչու համար ասիմ, եթե հայկական դպրոց սովիմ, ես մեծ մարդ կտանամ, բանդի մեջ մեծ մարդ կտանամ մարդը։ Այսինքն ինձ որ հարցին, թե նա չի տա, ասիմ կտա։ Նա չի տա։ Հիմա արդեն մասնավոր գազմագերպությունն էլ եղավ պետական ծառայությունը։ Հետարքիր բան է դա, արդադրողից որ առնում են ապրանքը, ինչ-որ կազմակերպություն է, թե միություն է բանը ասինցին, ինչը մենք հայ ենք, թե ինչ, հետպիսի մի բան ասեցին։ Նա ուրեմն ասում է, թե ժողովրդը ոչ մի բան չի կորցնում, մեկ սենտ ավել դուրս է։ Հայ այդպես բան, չէ բան կա։ Մեկ սենտ ավել դվերսն է արդադրողեն։ Եվ ժողովուրդ նույն քնով կարդի, բայց այդ մեկ սենտը կսե արդեն 30-40 ծեր մարդ կպահի բան։ Այդպես թող ստեղծեն բանով, եվ ժողովուրդը ինքը ցավը չի զգա այդ ասեղի, չի զգա, ոչ մի բան չի զգա, եվ միայն այն բանը կշահեն, եւ հրաշալի բան է դա։ Եվ կարծեմ հայ ենք, հա, հայ ենք է կոչվում։ Ռուսկա սպիրքեն, ոյվ է դեղեն արդեն վերջերս ավելիկան 7 միլիոն դոլար հավաքվեցավ Հարավային Ամերիկային, Եվրոպային, Վենեզուելային, Ամերիկային, Կանադային, Հայաստան, նա 14 միլիոն դոլար, ամպես որ համայնքը ես սիտակսեմ ժողովրդեն բավական քող են, աշուշտեր ավելին բիդանք, մինչև որ մեր երկիրը դարողանա, ոչ թե միայն ոտքի գանք դնդես ավես ինք իր հարցերը, ձե, ապոչ էներգայի խնդրը, անալ եթե լուծվի, թատրոնն ալ գլա, արվեստն ալ գլա, ուդելիկ ալ գլա, ամեն բանը գլա։ Ժամանակը որ բաներ են կանցնեի դա, բան չունի, հետո մարդիկ, ես լավ հետևում եմ պարլամենտին, այնպիսի արդեն տաղանդավոր մարդիկ են երևում, որոնք շուտ կարողացան, մեկ եք մակա, որ ինչպես կար այնպես է մնաց, է ինչ ենք, բան էր։ Համրայն դեպս, ուրախ ենք և նախ ամմիջական որեն մաղթենք, որ կու գայստրը լավ ներգայանա, ուստահ եմ, այս գասկած է վեր է։ Ամմիջալոս ես ուզում եմ ասել, կուծ է հետարգնումը, ես որ ես հիմա եկա երեկ ներգայացում խաղալ, մեկ ուրիշ առաքելություն էլ կար մեջը, որ ես ուզում էի, որ ինքնաթիռի ծախսը դժվար է, բան է, վալյուտա է, չէ բաց, այդտեղ բան անել, բայց ես այստեղ արդեն գտա մարդը, որ իմ բարեկամն է, պարզվեց, որ մարդը ունի հնարավորություններ, ես հիմա որ գնամ, պիտի կայսի տանում եմ զգեստների պչնելու, որ Հյուզանդան եղել է ամենայն աղբացած արդեն առել է, իմ տրամով առել եմ այդ բաները, կտորներ, բաներ, որ դեղ հակուստները արդեն մենք կարենք, 4 ամիս փորձել ենք արդեն և լավ գիտենք, և եթե Փարիզ հիմա գնում ենք, ուրեմն դեկտեմբերի 1-ից մենք էստեղ ենք մեր խմբով և պիտի խաղանք, արդեն ծախսել ամեն ինչ բանը պատրաստ է։ Դեկտեմբերին պիտի ետքանք և բերենք Կայսրի և հացագործին կինը։ Հետո հա, այնտեղ Հակոբ Վարդիվարյանին պիտի խոսինք, հիմա գնացինք այս արգենտի տունչի, որ ինքը ժամանակին ուզում են, պիտի շրջենք այն մեր անցած ճանապարհով, ինչպես Գրիգոր Սատամյանի խմբի հետ մենք շրջեցինք բանը այսպես։ Ուրեմն, ես մաղթենք բարի վերադարձ և նախ բարի ճանապարհ, հետո բարի վերադարձ։